ეს ლრივ ადრბეჯანი პოსტერნა. ეს ლრივ. ბაცი ეს მეცარა ბურმეთ ჯუღე ჰაიტრეთ კაინაძე. Տիկին Ռիմայիցից տված հայ ադրբեջանական սահմանագիծը սակայն մեղուների համար չէ, արդեն 4 տասնամյա գանջալյանների համար նրանք նեկտար են բերում առանց վախի։ Մեղվաբուծությունը գյուղում ապրոստի ամենահարմար միջոցներից է դարձել, բայց ոչ առանց դժվարությունների։ Եթե առաջ գնում ենք ներքևի դաշտերնենք մեր մեղուններ տանը մնդե, այսօր բարձր չենք կարա տանենք։ Դուր սահմանամերձայինք նյանյան ասում է, որ դա պրոբլեմ արդեն։ Կոթինտավուշի մարզի այն գյուղերից է, որը գրեթե ամբողջությամբ գտնվում է հակառակորդի դիտակետերի տակ։ Անասնապահությունն ու հողագործությունն էլ թշնամու նշանակետի տակ է, քանի որ թե վարելահողերը եւ թե արոտավայրերը հակառակորդի ուշադրության կենտրոնում են միշտ, տնամերձերն էլ անվտանգ չեն։ Ըստեղ ասենք բաղջիմը գործանելիս կրակոցնի կարարի հարի Էքսյորը իմ ամուսինը այդ գյուլեն քթավտի։ Արցախ-ադրբեջանական սահմանում սրացումներն էլ կոթեցիներին չեն անհանգստացնում։ Սովորել են իրենք թշնամու նշանակի դիտակել, զբաղվում են գյուղատնտեսական աշխատանքներով, բայց ջրի խնդիր ունեն։ Որոք մանջուր քաշած ունենք, բայց կիսատ պրատ են տալի։ Մի օր հասնում է, մի օր չի հասնում, մի օր ես իմ ինչ միջև ես ուրսել ես 21-րդ դարեմ խմելու ջուրը 3-4 օր մեկ են տալի։ Սահմանամերձ Կոթին չունի անգամ միջհամայնքային տրանսպորտ, որը կօգներ գյուղ մթերքը գյուղից դուրս իրացնել։ Շուկայից հեռու լինելու պատճառով ասենք այդտեղ խնդիրներ են ստեղծում մարդիկ իրենց արտադրանքը իրացնելու։ Այսօր շատ հստակ եւ պարզ է, որ Ռադիան դաշտավայրում արտադրողը անմիջապես ավելի հեշտ է դա իրացնում, քան ասենք սահմանամերձ հեռավոր Տավուշի մարզի Կոթի գյուղում։ Գյուղի երիտասարդները հիմնականում զբաղվում են կամ արտագնա աշխատանքով, կամ էլ պայմանագրային զինծառայողներ են։ Սահմանապահ կոթեցիները մնալով հայրենի հողում նպատակ ունեն սերունդներին փոխանցել առավել անվտանգ հայրենիք։ Այստեղ հավաք են անում, այստեղից ինչ որտեղ տանել, ուր եք տանում, 40 կիլոմետր սահմանենք, ուր եք տանում, բերեք աշխարհազորային անչա, դասավորեք, մի կոնկրետ մի բրիգադ ունենանք, մի կռվող, մի թիմ ունենանք։ Ես էլ օրինակ կռիվ կգնի։ Ես դե հենց վախը չեմ նրանցից, ավելի լավ է դու կռվես մեռնես, քան թե անկյանքտանը քեզ այ սպանեն։ Կրակոցների տակ մեծացող ապագա սահմանապահ Ալեքսը յուղի հետ կապված իր նպատակներն ունի։ Ես շատ եմ ուզում գնամ ծառայեմ իմ հայրենիքին, որպեսզի ճշնամի չկարողանա ներթափանցել մեր հողեր։ Կոթեցիները արհամարելով իրենց ուսերին ծանրացած դժվարությունները շարունակում են մնալ գյուղում, քանի որ հայրենի հողից հեռու իրենց կյանքը չեն պատկերացնում։ Չեմ ուզում, ես դեռ պետք է մնամ։ Կարանք հետ հողանի, ուր գնանք։ Մարինա Անդրեասյան, Էդգար Օհանյան, Ռեգիոն 5+